Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում անպայման դիտեք, մինչև վերջ շատ կարևոր է։ Ռուսաստանի Դաշնությունը վախեցավ, որ իր երկրում կլինի հոկտեմբերի 27, այնինչ տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետությունում, այսինքն կար ինչ-որ դժգոհություն կամ այդ դժգոհությունը արհեստական ստեղծված էր և տեղի ունեցավ այնինչ որ տեղի ունեցավ։ Ռուսաստանը վախեցավ, որ այն ինչի մեջ իրենց մեղադրում է հայկական որոշ զանգված, որ հոկտեմբերի 27-ը կապված էր ռուսների և ադրբեջանցների հետ, նաև Հայաստանում դրան աջակցել են որոշ իշխանական անդամներ, անհատներ, իհարկե դրանք չի բացահայտվել ապացույցներով, մենք ասում ենք այն ինչ որ շրջանառվում է ժողովրդի մեջ։ Ռուսաստանը վախեցավ, որ պատերազմական այս իրավիճակում կարող է Ռուսաստանի ներսում գտնվել ինչ-որ անձ, ով որ կունենա խումբ, և այդ խումբը կզավթի իշխանությունը զենքով, չնայած նրան, որ հոկտեմբերի 27-ին զենքով իշխանություն չզավթվեց, ինչու, որովհետև իշխանությունը գտնվում էր նրանց ձեռքում, ում ձեռքում պետքա լիներ, այսինքն իմաստը կայանում էր նրանում սպանել Վազգեն Սարգսյանին և Կարեն Դեմրճյանին, ու մի շարք այլ անդամների, ովքեր որ սպանվեցին հոկտեմբերի 27-ին։ Իմաստը կայանում էր դրանում և իրենք կատարեցին իրենց առջև դրված խնդիրը, դուրս եկան, հանձնվեցին, այսինքն չասեցին, որ իրենք պահանջում են Ռոբերտ Քոչարյանի հրաժարականը կամ Սերժ Սարգսյանին էին պահանջում, որ հեռանա քաղաքականությունից և իր զբաղեցրած պաշտոնից, այսինքն այդ մարդիկ նպատակ են ունեցել սպանել Վազգեն Սարգսյանին հիմնականում։ Վազգեն Սարգսյանի մահը կարող էր ուզել միայն ադրբեջանցին, կարող էր ուզել միայն Ռուսաստանի Դաշնության իշխանությունը, որովհետև այդ ժամանակ իրենք ադրբեջանցների հետ բավականին լավ հարաբերություններ էին փորձում կառուցել և Ադրբեջանին իրենց թևի տակ քաշելու համար այդպիսի մի հատ շքեղ ծառայություն կարող էին մատուցել Ադրբեջանի իշխանություններին, և այդպես էլ լինում է։ Հիմա չգիտենք ռուսներն են կազմակերպել, թե հայերն են կազմակերպել, թե դա ինքնաբուխ էր, բայց առաջին հերթին, որ դրա մեղավորը միայն Նայիրի Հունանյանն է և ինքն է անհատականապես դրա միակ պատասխանատուն, մենք ասում ենք, որ ոչ, մտնել Հայաստանի Հանրապետության ազգային ժողով, սպանել երկրի գլխավոր դեմքերին և դրանից հետո հայտարարել, որ այստեղ միայն ներկաներն են մեղավորները, մենք կարծում ենք, որ սա հեքիաթ էր, որով որ ծածկադպոց եղավ հոկտեմբերի 27-ի գործը։ Դրա հետևում կանգնացան իհարկե մարդիկ, ուժեր, որոնք որ ամենագլխավոր կազմակերպիչներն ու պատասխանատուներն են, միայն սպանողը չէ սպանել, սպանել են նրանք, ովքեր որ կազմակերպել են այդ ամեն ինչը և մինչև այսօր գտնվում են ազատության մեջ։ Հոկտեմբերի 27 ում էր պետք, սա շատ մարդկանց անուններ կարող է ի հայտ բերել, նույնիսկ այս հարցը, երբ որ տաս այդ ժամանակվա քաղաքական դաշտում տեղի ունեցած իրավիճակների ծանոթ մարդկանց, իրենք էս հստակ պատասխան կտան, թե ում էր պետք հոկտեմբերի 27, և հիմա Ռուսաստանը վախենում է նրանից, ինչը որ տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետությունում։ Ռուսաստանում հոկտեմբերի 27 տեղի չի ունենա, որովհետև իրենք նախապատրաստված են ցանկացած շրջադարձային գործողությունների։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք, մինչև վերջ շատ կարևոր է։ Լեռնային Ղարաբաղում ձերբակալվել է անձնավորություն և նրա ձերբակալումից հետո բացահայտվել է խմբավորում, որոնք զբաղվել են Լեռնային Ղարաբաղի անվտանգությանը հարվածող և ժողովրդին խուճապի մատնող տեղեկատվություններ, իբր թե Լեռնային Ղարաբաղում հայտնվել են ադրբեջանական արտադրության ապրանքներ, ինչը որ խուճապ է առաջացրել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի շրջանակներում։ Եվ սա տարածում է Լեռնային Ղարաբաղի բնակիչը, ինքը գիտի, որ Ղարաբաղում պատերազմ է, ինքը գիտի, որ Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչության 120 000 քաղաքացիների կյանքը կախված է մազից, ամեն վարկյան կարող է սկսվել պատերազմ, բայց ինքը
Ադրբեջանը մեծ գործին է լծվում եւ կը ազգային անվտանգության ծառայությունը բացահայտում է դեպքը, ձերբակալվում է տվյալ անձնավորությունը ու բացահայտվում է այդ խմբավորումը, բայց այս դեպքերը շատ են Հայաստանում եւ Լեռնային Ղարաբաղում գործում են խմբավորումներ, որոնք աջակցում են այսպես կոչված Ադրբեջանի արտաքին հետախուզության ծառայությանը, նրանց կողմից վճարվում են եւ վճարի դիմաց ինֆորմացիա են փոխանցում ադրբեջանական հետախուզությանը։ Եվ վերջին օրերին էլ լարված է իրավիճակը սահմանին, մենք տվեցինք 4 զո, իհարկե սա սարսափելի իրավիճակ է, երբ դու թշնամուդ հետ խոսում ես խաղաղություն ձևավորելու մասին, իսկ թշնամին թքածուն այդ բոլոր բանակցությունների վրա ու ինքը շարժվում է ագրեսիայով, փորձում է հարցը լուծել ռազմական ճանապարհով, քեզ կանգնեցնում է փաստի առջև, ասում է հետևյալը, արի կռվենք եւ թող տիրանան այդ տարածքներին նրանք, ովքեր որ կլինեն ավելի ուժեղ, այսինքն նրանք, ովքեր որ կունենան շատ զենք, շատ դաշնակիցներով կլինեն, օրինակ Թուրքիան, Ադրբեջանը, Պակիստանը եւ մի շարք այլ երկրներ, Հայաստանը ինքը միայնակ է։ Հայաստանին այս պահին աջակցող պետություն չկա, որ այդ պետությունը ասի դու կռվի, ես քեզ զենք կտամ։ Մենք ունենք տեղեկատվություններ, որ Միացյալ Նահանգները շարունակում է զենքեր անհատույց տրամադրել եվրոպական երկրներին, մի շարք այլ երկրների, որոնք ունեն դրա կարիքը, բայց Հայաստանին պաշտպանողական որևէ զենք չեն տրամադրում, իհարկե կարող է պատրաստվում են ապագայում տրամադրել, չգիտենք, բայց այն փաստը, որ մենք զինվել ենք միայն Ռուսաստանից եւ ունեցել ենք միայն ռուսական զենքեր, կարող է պատահի, որ ինչ որ մի քանի զինատեսակներ շատ քիչ քանակությամբ բերվել են այլ երկրներից, բայց հիմնականում բանակում կա ռուսական արտադրության զենքեր։ Դա միջև պատերազմը։ Պատերազմից հետո թե ինչպես է փոխվել մեր զինանոցը, մենք վստահաբար կարող ենք ասել, որ բավականին լավ արդյունքների հասել ենք զինանոցում, թող թշնամի շատ ճուրախանա, մտածելով թե Հայաստանը պարտվել է եւ դրանով արդեն ամեն ինչ ասված է, իհարկե ոչ։ Իրավիճակը շարունակում է մնալ հայկական բանակի վերահսկողության ներքո, բոլոր դավաճանները պետք է ենթարկվեն քրեական պատասխանատվության եւ ամենադաժան պատժին, ինչ որ սահմանում է օրենքը, բայց մենք կարծում ենք, որ օրենքը այդ դեպքում բավականին մեղմ է վարվում դավաճանների հետ, դրա համար է դավաճանը